Բարի երեկո, Ադրբեջանում հերթական անգամ իրար են խառնվել։ Խառնվել է հերթականը, պատճառը նույնը, ինչպես միշտ։ Լեռնային Ղարաբաղ օտար երկրներից մարդիկ են գալիս, իսկ դա մի այլ տեսակ է ներվայնացնում ադրբեջանցներին։ Մենք արդեն առիթներ ունեցել ենք խոսելու ադրբեջանական սև ցուցակի և դրա տրամաբանության մասին, ըստ որի ցանկացած ոք, ով Արցախ է մեկնում, առանց այսպես ասած Ադրբեջանի հետ նախապես համաձայնեցնելու շատ կարճ ժամանակ անց հայտնվում է այդ պետության համար անցանկալի անձանց ցուցակում։ Ցուցակն ի դեպ արդեն բավական մեծ ու անչափ ներկայացուցչական է, եթե այսպիսի տեմպերով շարունակվի, շատ մեծ է հավանականությունը, որ այդ ցուցակում հայտնվելը հեղինակավոր մի բան կդառնա, այնպես ինչպես եթե լինես մի VIP մարդկանց համար նախատեսված ակումբի անդամ։ Ինքներդ դատեք աշխարի ամենատարբեր երկրների ճանաչված դիվանագետներ, պատգամավորներ, մեծ համբավ ունեցող մշակութային գործիչներ, լրագրողներ, գործարարներ ու Մոնսերատ Կաբալիե։ Համաձայնեք, շատ-շատերը նույնիսկ պատրաստ կլինեն մեծ գումար վճարել այդ ցուցակում հայտնվելու համար։ Ի վերջո, այնտեղ հայտնվելով հանգիստ կարող ես ասել, որ միևնույն փակ ակումբի անդամ ես, ինչ Մոնսերատ Կաբալիեն։ Պատկերացնեք, թե ինչ կարծիք կկազմի դիմացինը ձեր շփման շրջանակի մասին։ Слушай, что ты хочешь? Если женщина каждый день артиста видит, академика видит, космонавта видит, и что я она видит, может вот так потрогать? Ты кто такой для нее? Այս տեսանկյունից մենք կարող ենք միայն ողջունել ադրբեջանական պետական մակարդակով իրականացվող հիմարությունը, ըստ որի ցանկացած ոք, ով կհայտնվի Արցախում, անցանկալի անձ է, մանավանդ որ մարդիկ, որոնք այդուհանդերձ գալիս են Արցախ, մեղմ ասած յուրահատուկ վերաբերմունք ունեն հարևան երկրի չակերտավոր սպառնալիքների առնչությամբ։ Մի քիչ զվարճալ է այս պատմությունը, նոր զարգացումներ է ստանում։ Մասնավորապես հայտնի է դարձել, որ Լեռնային Ղարաբաղում պատրաստվում է արտադրություն հիմնել իտալական ընկերություն, որը պատվերներ ընդունելու այնպիսի աշխարհարչակ ֆիրմաներից, ինչպիսիք են Արմանին, Վերսաչեն, Պրադան և այլն։ Ու հիմա Բաքվում իշխանական կուլիսներում ամենաիսկական ոռնոց է, Պուճուր խանին տեղի ունեցածի մասին են զեկուցում։ Չէ, всё пропало, всё пропало. Гипс снимают, клиент уезжает. Я убью его, я вам. Բայց ամենածից ավելին այն է, որ հիմա հարևան երկրի իշխանության ստրատեգները բանուգործը թողած մտածում են ինչպես վարվել այս իրադրությունից դուրս գալու համար։ Իսկ իրադրությունից դուրս գալն էլ նշանակում է այնպես անել, որ իտալացները Ղարաբաղ չգան, բայց իտալացներն ամենայն հավանականությամբ կգան, նախ որ Ղարաբաղում իրենց ընտիր պայմաններ են առաջարկում, հետևաբար ինչու չգան, միայն այն պատճառով, որ հարևանությամբ գտնվող ինչ-որ պետության իշխանություն ինչ-որ կոշտ բաներ է խոսում, ծիծաղելի է, չէ՞։ Մյուս կողմից, իտալացների հաշվարկը նաև բիզնես տեսանկյունից է արդարացված։ Ինչպես արդեն ասվեց, ադրբեջանական սև ցուցակ կոչվածը բոլոր շանսերն ունի էլիտար ակումբի վերածվելու, իսկ էլիտար մարդիկ որպես կանոն հենց բրենդային հագուստ են կրում, հետևաբար որքան շատ մարդիկ գան Ղարաբաղ, այնքան մեծ կլինի էլիտար ակումբի անդամների ցանկը, իսկ որքան շատ եղան էլիտարները, այնքան շատ կլինի նրանց համար հագուստ կարող ընկերությունների արտադրանքի սպառումը, այսինքն սթափ ռացիոնալ տնտեսագիտական հաշվարկ, որի պարագայում շատ հստակ կերպով ուրվագծվում է ադրբեջանական սպառնալիքներին տրվող միակ ռացիոնալ պատասխանը։ Եվ ահա այս ամենի արդյունքում ստանում ենք մի շատ պարզ բանաձև, ըստ որի որքան ինտենսիվ են հարևան երկրի ջանքերը, ամեն կերպ արգելել օտար երկրացների ակտիվ կերպով աճող խոսքը Ղարաբաղ, այնքան մեծանում է Արցախի վերածվելն, ասենք, Կովկասյան Լյուքսեմբուրգի, մի վայրի, որ բոլորը կցանկանան լինել կյանքում գոնը մեկ անգամ, փոքրիկ, բայց անկրկնելի մի երկիր, հրաշք բնակիչներով, հեքիաթային բնությամբ, լավագույն բրենդային խանութներով, Made in Արցախ պիտակով ապրանքատեսականիով, իհարկե աշխարհարչակ հյուրերով, երկիչներ, դիվանագետներ, դերասաններ և այլն։ Եվ ավելին, քան Լյուքսեմբուրգ, Լյուքսեմբուրգում ժինգյալով հաց չկա։ Առողջ եղեք։